Մենք չէլ առած։ Նախաքննական գաղտնիք է։ Մեղադրանք առաջադրում։ Հա, արդեն ասացի։ Մեղադրանք տեղեկություններ կան։ Նախաքննության գաղտնիք։ Պարոն Խաչատրյան, ոչ մեղադրանք չի առաջադրվել, մեղադրանք առաջադրվելու դեպքում ոչ միայն Խոսկովիկ Աբրամյանի մասին չէ, բոլոր անձանց վերաբերյալ տեղեկատվությունը կհրապարակվի։ Իսկ նրանք եղբայրը մեղադրանք։ Նրա եղբայրը այս պահին կասկածալի կարգավիճակ ունի։ Կասկածվում է ապորինի զենք պահելու մեջ։ Պարոն Խաչատրյան, դենք ուզում ենք հասկանալ, այդ զենքը մարտի 1-ի 2-ի դեպքում ինչ կարող է, ինչպես է կարող։ Ուրեմն տեղեկատվություն կա, դուք էլ տեղյակ եք, որ բազմիցս խոսվել է, որ մարտի 1-ին բացի կանոնավոր բանակից, բացի ներքին զորքերից եղել են նաև զինված խմբեր։ Այ հիմա նախաքնությամբ ստուգվում է այդ վարկածը։ Դուք կասկածում եք, որ Հովիկ Աբրամյանի կողմնակիցները նույնպես եղել են եւ այդ ինքը հրապարակել են ցուցարարների ուղի։ Դա վարկածը, որը ստուգվում է նախաքնության ընթացքում։ Ձեր Սարգսյանը մարտի 1-ի գործը որևիցե գերհարցակումվելու է, որևիցե գերգրավվելու է։ Ես մի քանի անգամ ասել եմ, որ հարցակումվելու են բոլոր անձինք, ովքեր կարող են տեղեկատվություն ունենալ այդ գործի վերաբերյալ։ Դա նախաքնությունն է որոշելու, ելնելով գործի շահերից։ Սերան Օհանյանին մեղադրանք առաջադրվել է պաշտպանության նախարարը։ Ես ձեզ ասացի, չէ, եթե մեղադրանք առաջադրվի որևէ անձի, դուք կիմանաք։ Այդ մասին հրապարակում չի եղել, չէ՞, Սերան Օհանյանի մասին, հետևաբար Սերան Օհանյանին մեղադրանք չի առաջադրվել։ Պարոն Խաչատրյան, մամուլը նշում էր նաև, օրինակ Գագիկ Ծառուկյանի անուններ նշում, ինչ կարող եք ասել։ Չեմ մեկնաբանի հիմա, ես այդ տվյալները, բազմաթիվ վարկածներ կան, բոլորն էլ ստուգվում են, առանց մանրամասնելու վարկածները, զուտ նախաքննության շահերից ելնելով, ես չեմ ցանկանում խոսել վարկածներ։ Ես ճիշտ հասկացա, որ նաև Գագիկ Ծառուկյանի հետ կապված ստուգումներ են անցկացվում մարտի 1-ի գործի հետ կապված։ Ես, չէ, սխալ հասկացաք, որովհետև ես ասացի, ես չեմ մեկնաբանում։ Պարոն Խաչատրյան, մարտի 1-ի գործով կարող եք թվեր նշել, քանի անձանց, որոնք նախկինում որպես մեղադրյալ էին ներգրաված, հիմա ուժողի կարգավիճակ են ստացել, այդպիսի թվեր կարող եք։ Եթե չեմ սխալվում, նման ապկեր կա հիմա։ Այսպես ասեմ, գործը, կարելի ասել, նորից քննվում է, բոլոր իր հանգամանքներով, քանի որ եթե հաշվի առնենք, որ այնպիսի կարևոր փաստաթուղթ, ինչպես 0038 հուժգախնի իրամաններ նախաքննության այս 10.5 տարիների ընթացքում նախաքննության մարմնի կողմից փորձ չէր արվել հայտնաբերել եւ կցել գործին եւ դրա շոշ քննություն արվել, դուք արդեն պատկերացրեք, որ մենք ունենք նաեւ կասկածներ, որ կան նաեւ այլ փաստաթղթեր, այլ վկայություններ, որոնք մեծ ծավալի քնչական գործողություններ են ներկայումս կատարվում եւ բնականաբար կլինեն նաեւ տուժողներ նոր։ Ես չեմ կարող ասել, նախկինում մեղադրանք առաջադրված այդ անձանցից տուժողներ կլինեն թե չեն լինի, բայց այսօր ունենք տենդենց, հա, որ մարդիկ, որոնք ժամանակին վախենալով այդ քրեական հետապնդումներից նույնիսկ չեն հայտնել իրենց մարմնական վնասվածք ստանալու մասին, այսօր դիմում են եւ տուժողի դատավարական կարգավիճակ են ստանում, հայտնում են գործի մասին իրենց ունեցած ամբողջ տեղեկատվությունը։ Պարոն Խաչատրյան, ուսումնասիրություններ հետագա քննարկման հարցը չհասկացա, ինչպես դիմումներ չհասկացա։ Գիտեք ինչ, ոչ միայն քաղաքացիների դիմումների հետքերով, նաև մամուլի հրապարակումների հետքերով, չէ, նաև, այսպես ասեմ, հենց մեր մամուլի ծառայությունը մոնիտորինգ է անում նաև Facebook-ում, հա, սոցիալական ցանցում, որտեղ բազմաթիվ մարդիկ կան, որոնք նշում են, որ իրենք տեղեկություններ ունեն, եւ մեր մամուլի ծառայությունը այդ մոնիտորինգի արդյունքներով նախաքննական մարմինին նույնպես օգնում է։ Պարոն Խաչատրյան, դուք
ձեզ ուղված քննադատություններն հնչում, թե դուք Արմեն Գևորքյանին մեղադրանք եք առաջադրել WikiLeaks-ի հրապարակումների հիման վրա, խնդրում եմ դրան անդրադարձեք եւ դրան անդրադարձեք։ Ես արդեն երկու անգամ այս հարցին անդրադարձել եմ, մի անգամ էլ կանդրադառնամ։ WikiLeaks-ի հրապարակման հիման վրա անձին չի կարող մեղադրանք առաջադրվել, որովհետև անձին որպես մեղադրյալ ներգրավելու հիմքը նրա կողմից հանցանքը կատարելու մասին վկայող ապացույցների բավարար համակցությունն է։ Ապացույցները սպառիչ թվարկված են քրեական դատավարության օրենսգրքով։ Այսինքն այդ ապացույցների ցանկից դուրս որևէ այլ փաստական տվյալ չի կարող դրվել մարդու մեղադրանքի հիմքում։ Այսինքն եթե անձին մեղադրանք է առաջադրվել, ուրեմն եղել են քրեական դատավարության օրենսդրությամբ սահմանված ընթացակարգով ձեռք բերված ապացույցներ։ Ես չեմ ցանկանում փակագծերը բացել, խոսել թե ինչ ապացույցներ են դրանք եղել, բայց նորից եմ կրկնում, WikiLeaks-ի հրապարակումը ապացույց չէ եւ WikiLeaks-ի հրապարակումը չի կարող դրվել անձին որպես մեղադրյալ ներգրավելու հիմք։ Պոսյանի իր հարցազրույցում իր ամբողջական խնդիրներն են բացացել եւ ըստ էության որոշակի առումով հերքում է ձեր ընդունումները։ Ես չեմ ցանկանում առավել բացել փակագծերը, խնդրում եմ այս հարցի հետ կապված որևէ մեկնաբանություն այլևս չանեմ։ Վալերի Պողոսյանի անվտանգության հետ կապված որևէ խնդիր չեմ տեսնում, անհրաժեշտության դեպքում վարույթն իրականացնող մարմինը պատրաստ է ապահովել, եթե պարոն Պողոսյանը կգտնի, որ իրեն վտանգ է սպառնում, նա կարող է համապատասխան դիմումով դիմել վարույթն իրականացնող մարմնին եւ ստանալ այդ պաշտպանություն։ Պարոն Խաչատրյան, հաշվի առնելով, որ այս տեմպերով ընթանում է, հա, մարտի 1-ի գործի բացահայտումը, դե անընդհատ նոր անձինք են ներգրավում, անընդհատ նորություններ է լինում, նախաքնությունը ըստ ձեզ ինչքան կարող է տևել, երբ գործը կարող է… Պարոն Խաչատրյան, ասենի տեսանյութում ասում են, որ փաստացի Հովիկ Աբրահամյանի բանկին պատկանող տարածքից են հայտնաբերվել այս զենքերը։ Այո, ես հարցական կներեք, ձեր կարծիքով Հովիկ Աբրահամյանը ինչ առնչություն ունի, ես կարծում եք արդյոք որ ինքը իր կողմնակիցներին դրաման է տվել մարտի 1-ին 2-ին 2008 թվականի կրակել օրինակ ցուցարարների ուղղությամբ կամ իրավապահ մարմինների ներկայացուցիչների ուղղությամբ, դուք նման կասկածներ ունեք։ Հատուկ քնչական ծառայությունը չի կարող կարծել, հատուկ քնչական ծառայությունը առաջնորդվում է ապացույցներով։ Այսքանով իսկ ապացույցների մասին այս պահին չեմ կարող ասել։ Ես մի քանի անգամ այդ հարցին պատասխանեցի արդեն։ Պարոն Խաչատրյան, մի հարց, երբ 10 տարի պաշտոնական կողմն ասում է, որ այդ 0038 հրամանը պետք է ամբողջությամբ հրապարակվի եւ նրանց խոսքով, երբ որ մաս-մաս հրապարակում են, նախաքնությունը կոնտեքստից կտրված, իրենց համար ցանկալի արդյունքների է հարցը։ 0038 հուշ գաղտնի հրամանի գախնազերծելու իրավունքը պատկանում է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությանը եւ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունն է որոշել, թե ինչ չափով կարող է գախնազերծել այդ հրամանը։ Ուստի նաեւ կորդորեմ պաշտպանական կողմին, որպիսի որոշակի այս մեղադրանքները վարույթն իրականացնող մարմնին, որի փոր մենք չենք ուզում հրապարակել, այլևս չշահարկվեն, որովհետև դա մեր ցանկությունը չէ։ Այսինքն դեր կարծիքով մաս-մաս հրապարակելու չկա, ոչ մաս-մաս հրապարակելու խնդիր չկա ամենևին։ Ես, եթե հիշում եք, եւ առաջին ալիքի եթերում եւ ազատության ազատություն ռադիոկայանին տրված իմ հարցազրույցում նշեցի համարյա բոլոր կարևոր կետերը այդ հրամանի, մաս-մաս հրապարակելու հետ կապված որևէ խնդիր չկա։ Ես չգիտեմ նրանք ինչը նկատի ունեն, որ մաս-մաս հրապարակվում է։ Խաչատրյան, հենց այս պահին ընդանում է Ռոբերտ Քոչյանի խափանման միջոցին, իսկ դուք ֆնդում եք, որ նա պետք է մնա։ Լավ, հիմա ես ձեզ մի բան ասեմ, դուք արդեն դատողություններ արեք, թե ես միջամտում եմ, թե չեմ միջամտում։ Դատարանը անկախ է, հատուկ քնչական ծառայությունը, հատուկ քնչական ծառայության պետը որևէ լծակ չունեն ազդելու դատավորների վրա։
Նորից եմ կրկնում, հատուկ քնչական ծառայությունը դատավորների նշանակման, նրանց աշխատանքից ազատելու, նրանց առաջ խաղացման, նրանց կարգապահական պատասխանատվության ենթարկելու որևէ այս գործընթացում ներգրավված չէ եւ օբյեկտիվորեն չի կարող որևէ ազդեցություն ունենալ դատավորների վրա։ Պարոն Խաչատրյան, օրինակ ձեր այն հայտարարությունը, որ պետք է այս պահին Ռոբերտ Քաչարյանը մնա կալանքի տակ, որից հետո եւ դատախազությունը որոշեց դուք կներեք երևի դուք պետական մարմինների այս ֆունկցիաները լավ չեք պատկերացնում։ Դատախազությունը հսկողությունը իրականացնում նախաքննության օրինականության նկատմամբ, այսինքն հատուկ քնչական ծառայությունը նախաքննություն իրականացնող մարմին է եւ դատախազությունն է մեր գործունեության օրինականության նկատմամբ հսկողություն իրականացնող մարմինը, ինչպես կարող է քնչական մարմինը ապօրինի ազդեցություն ունենալ կամ ինչ որ ճնշում գործադրել դատախազության վրա։ Ինչու՞ չէ, պարզապես ձեր հայտարարությունից հետո։ Այսինքն մեռատներ կան զզումված։ Դե դրանք անհիմն, անհեծեց խոսակցություն։ Պարոն Խաչատրյան, մարտի 1-ից անմիջապես մարտի 1-ից հետո Սերժ Սարգսյանը ստանձնել է նախագահի պարտականությունները եւ ենթադրվում էր, որ պետք է բացահայտվի մարտի 1-ը 10 զոհերի սպանության մեղավորները պատժվեն, սակայն 10 տարի իրավապահ համակարգը որևէ նման բացահայտում չի արել։ Օրինակ, չգիտեմ, հանցավոր անգործություն կամ դու բնթագրեք, հա, անգործության համար, ուրեմն պատասխանատվության ենթարկվելու է Աղվան Հովսեփյանը, ժամանակի քնչական մարմինների պատասխանատուների դատավորները, քնչական խմբի ղեկավարը եւ այլն։ Այդ թվում Սերժ Սարգսյանը։ Անգործություն ախտեք դեսնում նրան։ Ես էլ եմ ասում, ես կարծիքներով չեմ առաջնորդում։ Իրավական ուղղակի չի ծածկվել 10 տարի։ Ուրեմն գործը քննվելու է ամբողջ ծավալով։ Եվ նաև այս հարթության մեջ նույնպես գնահատականներ տրվելու են։ Եվ այդ գնահատականները լինելու են բացառապես ձեռք բերված ապացույցների հիման վրա։ Այսպես ասել, որ գիտեք ինչ, եթե չի բացահայտվել, ուրեմն քննիչները հանցագործություն են արել, դա էլ չի կարելի։ Պետք է քննություն անել, պարզել պատճառները, պայմանները եւ դրանից հետո նոր եզրահանգումներ անել։ Պարոն Խաչատրյան, ի վերջո կհաջողվի մարտի 1-ը լիարժեք բացահայտել։ Գիտեք ինչ, լիարժեք բացահայտում ասածը շատ հարաբերական հասկացություն է, հա, լիարժեք, լիարժեքություն 100% անոց լիարժեքություն, ես չգիտեմ դուք ինչ նկատում եք ասել։ Բացահայտվի մարտի 10 անձանց սպանողների, հա, մահվան հանգամանքները, ես հուսով եմ, որ ամբողջը պետքա բացահայտվի, ես լավատես եմ, նորից եմ ասում։ Այսպայն դատարանը քննվում է, հա, Ռոբերտ Քոչարյանի այսպես կապանամիջոցը փոխելու հարցը, ինչ կարող եք ասել։ Պնդում եք, որ նա պետք է մնա կալանքի տակ։ Ես պնդում եմ, որ նախաքննության շահերից է բխում Ռոբերտ Քոչարյանի կալանքի տակ մնալու հանգամանքը։ Ինչու՞։ Որովհետև եւ մենք մեր միջնորդության մեջ նշել ենք, ես էլ բազմիցս նշել եմ, որ Ռոբերտ Քոչարյանը ազատության մեջ մնալով հնարավորություն ունի ազդելու քրեական դատավարությանը մասնակցող անձանց վրա, թաքցնել ապացույցներ, այդ ձևով խոչընդոտել նախաքննության։ Կալանքի մեջ գտնվելով չի կարող ազդել։ Կալանքի մեջ գտնվելը այդ հավանականությունը փոքրացնում է շատ զգալի չափ։ Պաշտոնը կարծում եք, երբ որ ինքը պաշտոնա վարում էր, ոչ պաշտոնի հրաժարվել, հա, թողնել ապրիլ, հա, ամիս նման գործողություններ կատարել է 2008 թվականին։ Գիտեք ինչ, դուք ասում եք, դուք հարցեր եք տալիս, կարծում եք, թե չեք կարծում, ես իրավունք չունեմ նման հարցերի պատասխանել։ Ես եթե այդպիսի տեղեկություններ էլ ունեմ, այդ մասին հիմա չեմ խոսի։ Ինձ կան կասկածներ, ճիշտ եմ հասկանում ձեզ։ Իհարկե կան կասկածներ։ Կասկածներ կան, որ ինքը փակցրել է ապացույցները, ճիշտ եմ։ Կասկածներ կան, որ նա ազատության մեջ մնալով կարող է խոչընդոտել քննությանը։ Այս կասկածները կան։ Ինքը նախագահ է, ինքը խոչընդոտել քննության իրականացմանը։ Երբ որ ինքը նախագահ է, այո, դա կպատասխանեն այն ժամանակվա նախաքննություն իրականացնող անձին։ Արդյոք խոչընդոտել է, թե չի խոչընդոտել։ Ես մի ոպե, հա, դուք որ լրացավ միջոց չեք գնում, հա։ Ուրեմն
ձեզ ասեմ, որ եթե ուզում եք իմանալ այն ժամանակ խոչընդոտել է, թե չի խոչընդոտել, այդ ինֆորմացիայի կրողը ես չեմ, դա կարող եք դիմել այլ անձանց։ Պարոն Խաչատրյան, ինչ վերաբերում է ինձ, ներկայումս քնչական խմբին, ապա այո, մենք գտնում ենք, որ ազատության մեջ մնալով նա կարող է խոչընդոտել քննություն։ Խաչատյան, իսկ դուք այս ընթացքում ստացել եք զանգեր պաշտոնյաններից կամ Քոչարյանի հետ կապ, ինչ որ ձև ձեզ, չգիտեմ, զգուշացնեն կամ փորձեն գուցե համաձայնության գալ, ինչ որ նման է մարդու ու հետ կարելի է գալ այդպիսի համաձայնության։ Մենք չենք գալ։ Ոչ, ոչ, փորձեր չեն արվել, կարծում եմ ողջամիտ էլ չի լինի որևէ մեկի կողմից նման փորձեր անելը։ Պարոն Խաչատրյան, նախկին գլխավոր է ստորադրել միջնորդությունը, ոչ այն նման դեպք չի գրանցվել, եւ անգամ 3-4 պատգամավորի ստորագրությամբ նույնիսկ 10 տղերի անդամներն են ազատացած։ Այստեղ ինչ կասեք։ Հանրապետական ստորագրողները կներեք, ստորագրողներ հենց դա են օրինակ բերում, օրինակ Շարմազանովը ասում է, ահաբեկչություն իրականացրած 10 ծրերին ազատում են, Քոչյան ինչ է, ինչ տարբերություն, գործերի միջև տարբերություն չկա, ասում է Քոչարյանին են պետք է ազատ արձակեն, եթե 10 ծրերին ազատ են արձակում։ Դիմեք թող պարոն Շարմազանովը մեկնաբանի, ես արդեն ասացի։ Այդ համեմատությունը շատ է։ Դա համեմատությունը ընդհանրապես տեղին չէ, ընդհանրապես։ Եվ պարոն Խաչատրյան, տեսեք, մարտի 1-ի հետ կապված նախկին գլխավոր դատախազ Գևորգ Կոստանյանը ասում էր, որ ապացուցողական բազայում խնդիր կա, ապացուցողական բազան չներ համարում, հայ դուք այդպիսի խնդիրների բախվում եք։ Ես չգիտեմ գլխավոր նախկին գլխավոր դատախազը ինչ նկատի ուներ, գիտեք ինչ, յուրաքանչյուր դատավարության սուբյեկտ ինքն է գնահատում ապացույցները, դրանք համադրելով իր ներքին համոզմունքի հիման վրա։ Հետևաբար դուք պետք է պարոն Կոստանյանին այդ հարցը ուղղեք, թե ինչը նկատի ուներ ասելով, որ ապացուցողական բազայի խնդիր կա։ Այն մասով, որ մեղադրանք է առաջադրվել կոնկրետ անձանց, ես ապացուցողական բազայի խնդիր չեմ տեսնում։ Պարոն Խաչատրյան, մարտի 1-ի գործից հետո քրական վերաբերմունքը գործողությունների մեջ, այսինքն չեք կարծում, որ քանի դեռ այսպես Սերժ Սարգսյանը եւ այլ չեն ներգրաված գործում այդ վերաբերմունք ասելով ի՞նչ նկատի ունեք։ Ում նկատմամբ է խնդրակ։ Ում նկատմամբ։ Ահա ձեզ ասացի, չէ, ձերբակալությունը կամ որպես մեղադրյալ ներգրավելը դա ինքնանպատակ չէ։ Դա դատավարական ընթացակարգ է, որը տեղի ունենում հստակ ապացույցների համակցության արկայության դեպքում։ Ապացույցներ որևէ մեկի մեղավորության մասին ապացույցների բավարար համակցության դեպքում որևէ անձ չի խուսափելու քրեական պատասխանատվությունից։ Ես դա ձեզ հայտարարում եմ պաշտոնապես։ Հիմա թողեք քննություն անենք, կպարզենք ով ինչ չափով է մեղավոր, մեղավորը թե մեղավոր չէ, եւ ըստ այդ ձեռք բերված ապացույցների եւ կլուծենք գործի ընթացքը եւ կոնկրետ անձանց մեղադրանքներ առաջադրելու հարց։ Իսկ պարոն Խաչատրյան, հոկտեմբերի 27-ի վերաբերյալ բացահայտումներ լինելու են։ Հոկտեմբերի 27-ի վերաբերյալ հատուկ քնչական ծառայության վարույթում քրեական գործ չի քննվում։